Բարեկամներ, Բարի Լույս, Ամերիկայի ձայնի այսօրվա հաղորդման ընթացքում կպատմենք Ջեյսոն Սթրումի մասին, ով բանակում կորցրել էր ձախ ոտքի մի հատվածը և այժմ պրոթեզ է կրում, սակայն հաշմանդամությունը չի խանգարել նրան դառնալ բարձրագույն մարզիկ և չեմպիոն։ Առաջարկում եմ դիտել շատերի համար ոգեշնչման աղբյուր դարձած այս մարզիկի մասին պատմող մեր այսօրվա տեսանյութը։ Remember what it was like to have two legs. Ես չեմ կարող հիշել, թե ինչ է երկու ոտք ունենալը, թեև դա ընդամենը 14 տարի առաջ էր։ Իրականում պատճառն այն է, որ գիտեմ, դա իմ անցյալում էր, դա այլևս ես չեմ։ Right about the end of high school I decided I wanted to go in the army. Դպրոցն ավարտելիս ես արդեն որոշել էի, որ պետք է բանակ գնամ։ Աշխատանքիս ժամանակ իմ թիմակիցների հետ էի, երբ հրետանային գնդակը պայթեց ինձանից 1.5 մետր այն կողմ։ Բժիշկները փորձում էին վերականգնել ոտքս, սակայն դա ձախողվեց։ 8 ամիս հետո ես հրաժարվեցի բուժումից և նախընտրեցի, որ ոտքս ծնկից ներքև ընկած հատվածից անդամահատեն։ Վիրահատությունից 2 ամիս հետո ես փորձեցի իմ առաջին պրոթեզը և դրանից հետո այլևս հետ չեմ նայել։ One of the best ways to help an amputee's advance is to անդամահատված մարդուն աջակցելու լավագույն միջոցը նրան օգնելն է հարմարվել իր պրոթեզին։ Սկզբում անվստահություն եւ անհանգստության զգացում կա։ Այսպիսով առաջին հերթին ես փորձում եմ անդամահատված մարդկանց խորհուրդներ տալ եւ հմտություններ սովորեցնել, որպեսզի նրանք իրենց ավելի վստահ զգան։ Ես անկեղծորեն հավատում եմ, որ ուժեղ մարզիկը ավելի հավասարակշռված մարզիկն է։ 2011 թվականին ընկերներիցս մեկը ինձ մարզումների մի տեսանյութ ուղարկեց և ասաց, որ այն կոչվում է CrossFit և խորհուրդ տվեց փորձել այն։ Ես որոշեցի փորձել այն և երկրորդ օրվանից սկսեցի մշտապես զբաղվել դրանով։ Crossfit-ի ժամանակ մարզում ենք նաև ներքին օրգանները, ասենք օրինակ ստուգում ենք սրտի աշխատանքի արագությունը և փորձում ենք այն արագացնել, ապա թողնում ենք, որ այն հանգստանա, և կրկին փորձում ենք արագացնել, ճիշտ այնպես, ինչպես մարզում են մկանները։ There's a very social aspect to CrossFit. Crossfit-ը նաև սոցիալական կողմ ունի, ասենք եթե որպես մարզիչ մարզասրահից բացակայում եմ, մարզվողներից յուրաքանչյուրը կարող է զանգահարել և հարցնել, թե ինչու այստեղ չեմ։ Նախկին զինծառայողների մոտ փորձում ենք ստեղծել այն նույն միջավայրը, որ կար, երբ մարզվում էին բանակում թիմի անդամների հետ, փորձում ենք նույն զգացմունքները առաջացնել։ Crossfit-ի վարժությունները կատարելու համար ինձ պրոթեզ է անհրաժեշտ, ինչը նշանակում է, որ ես հարմարվում եմ։ Որպես մարզիչ, ես ցուցաբերում եմ այն նույն հոգատարությունը, որ ունեի բանակում, երբ ցանկանում էի հոգտանել զինվորների մասին։ Մարզասրահում ես փորձում եմ հոգտանել մարդկանց մասին, ես փորձում եմ մարդկանց օգնել մարզվել և լավ ժամանակ անցկացնել, ինչպես նաև հասկանալ, թե որն է նրանց լավագույն հատկությունը և զարգացնել այն։ Մի օր Յութայից մի տղամարդ ինձ գրեց, թե արդյոք կուզեի ԱՄՆ-ի հաշմանդամ մարզիկների բոբսլեյի թիմում լինել։ Ես ոգևորությամբ մեկնեցի Կանադա և մասնակցեցի մրցույթին։ Ապա 1.5 ամիս հետո մեկնեցի Եվրոպա, գրավեցի առաջին, ապա երկրորդ տեղերը և տուն վերադարձա որպես չեմպիոն։ Աշխարհում բոբսլեյի առաջին հաշմանդամ չեմպիոնի կոչմանն արժանանալը բավականին յուրահատուկ ձեռքբերում է։ Ես այս սպորտաձևի ապագան չեմ, իմ նպատակը մեզ վրա ուշադրություն սևեռելն է։ Բարեկամներ, մաղթում եմ ձեզ հաջողակ ու երջանիկ օր։ Մի մոռացեք, որ միգուցե դուք նույնպես չեմպիոն եք և ձեր հաղթանակին հասնելու համար մնացել է ընդամենը մի քանի քայլ, արեք այդ քայլերը։ Եթերում էր Ամերիկայի ձայնը Վաշինգտոնից։